Բարև ձեզ, Past Info-ն շարունակում է իր աշխատանքը, մենք գրեթե ամեն օր լսում ենք քաղաքական եւ փորձագիտական կարծիք։ Իսկ ինչ տեսակետ ու կարծիք ունեն Հայաստանում ստեղծված իրավիճակի մասին մտավորականները, առավել եւս այս սիրված ու ճանաչված գործիչները, ովքեր ապրում են Հայաստանի դուրս։ Այսօր Միացյալ Նահանգներ կապենք հաստատել սիրված եւ ճանաչված երկչոյի Արաքսիա Վարդերեսյանի հետ, ում եւ սիրո ողջունում ենք եւ առաջիկա օրերին լսում ենք նրա տեսակետը։ Փորձեմ ավելի կենտրոնանալ, որտեղ դժվար է արդեն ինձ համար կենտրոնանալը։ Այսպես, ինչ է մտածում Սփյուռքը ընդհանրապես Հայաստանի այսօրվա իրականության մասին։ Ինչպես որ հայերենի ժողովուրդ այդ տառապանքի միջով անցավ եւ չգիտեմ ինչպես կարող եմ ասել, սպասելի էր թե անսպասելի էր, Սփյուռքի տառապանքը շատ-շատ ավելի մեծ էր, այդ հարված, այդ բարոյական անկումը իհարկե Սփյուռքը հայը նույնպես գրեց իր վրա, որովհետեւ ամբողջովին լծված էր հայրենիքի այդ պատերազմի իրավիճակի օրերին եւ ամբողջ այդ ամառվա աշան կողմը դուք պետք է տեսնեիք, թե ինչ էր տեղի ունենում Լոս Անջելեսում եւ ինչպես էին ընդգրկվել այս բոլոր հաղթանակի հաղթելու ենք այդ լոգոյի չափ մեծ էր մեր վրա։ Ես հիշում եմ երեխաները 14-15 տարեկան, որ փողոցում երեկոյան ժամերին երբեք չի կարելի լինել Ամերիկայում, անգամ այդ երեխաները լծված էին կանգնած ամեն մի խաչմերուկում, վաճառում էին ինչ որ պատահեր, որպեսզի դրամը հասցնենք հայրենիք, քանի որ նորից պատերազմի մեջ էր հայրենիքը։ Եվ իհարկե պարտության դեպքում մենք նույն իրավիճակում ենք, Սփյուռքը հայերս շատ տխուր, չափից դուր, ընկճված։ Եվ ես խոսում եմ մի կին, որը եղել է առաջին Արցախյան պատերազմի դաշտում, ազմի տարիների, եւ ես դուրս եմ եկել այդ պատերազմից հաղթանակած որպես հայկին, հապարտ հայկին, հասկանում եք։ Իսկ սա ինձ համար բարոյական մեծ ապտակ էր այս պատմությունը։ Պատերազմից հետո ինչ իրավիճակում եք հայտնվել եւ այդ process-ներին, որ հետեւում եք, ինչ հետեւություն եք անում։ Մենք այսօր ինչպես ենք վարում, ինչպես ենք մեզ պահում եւ ուր ենք գնում այդ պատերազմյան Հայաստանը։ Եվ սպասելի էր, եւ անսպասելի էր Սփյուռքի հայերի կամ Ամերիկա հայերի համար այն ինչ թողու բողը, որ տեղի ունեցավ պատերազմից հետո իրավիճակը պարտության ընթացքում, եւ ինչպես մեր հայրենի ժողովուրդը, այսինքն ես համար դա շատ տարօրինակ է, կարելի է հաղթել, բայց այսպես որ ինչեւ ցան աստիճանի մեր ժողովրդի իրար նկատմամբ բախումները, հասկանում եք, մեզ համար շատ ծանր էր, բնակի ծանր էր, պարտությունից ավելի երևի վատարագույնը մեզ համար պարտությունից առավել, դա էր մեր ժողովրդի այդ հոգեկան իրավիճակը, թե ինչպես էին ծանր իրավիճակում գտնում մեր ժողովրդը, եւ զարմանալի մի երևույթ էր հայ նկատմամբ, ինչպես կարող է այդ աշյանի ատելություն ունենալ, ինչպես մինչև հիմա շարունակվում էր, վերագրենք աթոռների, պատերազմական գործողություններից հետո, այսինքն հիմա ընտրություններն է արչևում, ինչ է տեղի ունենում։ Մենք ավելի ցավոտ կողմեր, որ կարելի էր այդ մասին մտածել, քանց թե ժողովրդին խառնել իրար, բաժանել սևերի, ճերմակների, տգեղ երևույթ էր, մեր ազգին հարիր երևույթ չես սա։ Պատերազմից հետո ես դուք տեսնում եք այդ նախկիններ, սևեր սպիտակներ բաժանումը, եւ ով է ձեզ այս բաժանող։ Իհարկե տեսնում ենք, եթե դուք տեսնում եք, իհարկե մենք նույնպես տեսնում ենք։ Ամեն դեպքում այս բոլոր դուրերը գալիս են հայրենիքից, Հայաստանից մեջ, չէ՞։ Ամեն ինչ գրվում է, ամեն ինչ խոսացվում է, ամեն ինչ տգեղ աստիճանի կամ ավելի professional աշյանի ներկայացվում է Սփյուռքին, եւ Սփյուռքը հայերը, հավատացեք, շատ ավելի հետևողականորեն հետևում են իրադարձություններին հայրենիքում տեղի ունեցող։ Պիտի դարձյալ տեսեք, իշխանության ներկայացուցիչները նշում են, որ շատ հաճախ հիմնականում նույնիսկ Փաշինյանը երկրներից մեկում ասաց, որ գլխավոր штаբի պետը ենթարկվում էր եւ ինչ-ինչ հրահանգներ էր կատարում, որոնք կարծես իրեն Սերժ Սարգսյանը։ Հիմա իշխանության շատ անդամներ նշում են, որ
նախկինների վերադարձ չպետք է լինի, այլ լապել են, թալանել են, բանակը եւ այլն եւ այլն։ Եվ դրա համար մենք պետք է միասին վերակառուցենք այս ստեղծված դուրս գանք այս վիճակից։ Այդ ինչ մոտեցում ունեք։ Ես անձամբ ինչպիսի մոտեցում ունեմ, ես ամեն ինչում մեղավորեմ, ասենք ասենք նախկինները։ Ովքեր նախկինները։ Այո։ Եվ այո, եւ ոչ։ Եվ բավական մենք ժամանակ ունենք 2-2.5 տարվա ընթացքում, որ կարող ենք ավելի ծանրակը շնորեն մտենալ մեր հարցերին։ Եվ եթե դուք ինձ համոզեք, որ մենք չգիտեինք, տեղյակ չէինք, որ կարող էր մեկ օր թշնամին հարցակվել, ճիշտ է։ Հա։ Պետք է յուրաքանչյուր հայ պատրաստ լիներ այս հարցի համար։ Պետք է բոլորս պատրաստ լինեին, բայց ինչպես կարող էր մեր բանակ այդպես բարձի թողի վիճակում լիներ։ Չէ՞ որ հայրենիքից եկած լուրերն են, որպես պատմում են, որ հսկայական մեծ դավաճանություն է տեղի ունեցել։ Պատերազմի դաշտում մեծ դավաճանություն է տեղի ունեցել։ Գենշտադը կամ հրամանատարները, զինվորները մնացել են մեր տաները մենակ, եւ ինչու՞ մեր բանակը պատրաստ չէր։ Ինչու՞ պատրաստ չէր։ Միթե մենք չգիտեինք, որ մեր թշնամին ինչպես էր պատրաստվում։ Նա կարողացել էր հասնել այնպիսի մի աստիճանի, անգամ սփյուռքը տարազատեց, անջատեց հայրենիքից։ Չէ՞ որ կարող էր այդ ծրագիրը իրագործվել, չէ՞, տարիների ընթացքում մշակված, մանրակրկիտ ձևով, ինչպես սփյուռքին անջատեն հայրենիքից, կամ ինչպես ժողովրդին սևերի եւ ճերմակների բաժանեն, ինչպես կարող են արտաքին եւ ներքին թշնամիներ լինել։ Մենք միչև ոչ ենք կարողանում զանազանել հայերին հայախոսներից անգամ մեր երկրում։ Ամերիկայի միացյալ նահանգների նախագահը Բայդենը արտաբերեց ցեղասպանություն բառը։ Դրան նախորդել էր իշխանական շրջանակներից Թուրքիայի հետ հարաբերություններ ստեղծելու, կարգավորելու եւ թերապես հարաբերվելու տարբեր կոչեր ու ազդակներ։ Սա դուք ինչ կերպ կմեկնաբանեք ընդհանրապես հայ-թուրքական հարաբերությունները ձեր կարծիքով այսօր գործող իշխանությունը ինչ ուղի է որդեգրել եւ ինչ ծրա վրա կամ ինչպես ծրա վրա կանդրադառնա այ Բայդենի կոչը։ Արդեւազում զավեշտ է, եթե ես որպես արվեստագետ խոսեմ եւ զգացմունքային ձևով խոսեմ մոտենամ, ոչ թե քաղաքական political ձևով խոսեմ, արդեւազում զավեշտ է ինձ համար։ Ինչի մասին է խոսքը։ Ինչի մասին։ Թուրքիա հետ բացարեք ձեր սահմանները, թրքացրեք ամբողջ Հայաստանը։ Ընդհանրապես մի քանի ամսվա մեջ, մեկ տարվա մեջ, բայց մենք հայ դատ ունենք։ Բայց չէ՞ որ ազգային ժողովի փոխոստնակը նշում է, ինչքան պիտի լավ թշնամություն անենք։ Հետո մի օրտի կարգավորենք, թե չէ։ Ես ուզում եմ ինձ զսպել լավ, ես ուզում եմ ավելի զսպ մտենալ այս հարցին։ Նա իրավունք չունի ժողովրդի անունից այդպիսի հայտարարություն ասել, ինչքան կարող ենք։ Երբ որ հայ դատը կլուծվի եւ մենք կստանանք Սևրի պայմանագրով Արևմտյան Հայաստանը, եւ մեր շարունակական աշխատանք ունենք կատարելու։ Շարունակական աշխատանք, աշխարհաքաղաքական հսկայական քաղաքական ձևաչափեր են տեղի ունենում։ Ռեգիոնալ ձևով մտածեք։ Մտածեք, թե ինչ է տեղի ունենալու ապագայում մեր հետ, հայրենիքի հետ։ Միգուցե այլևս մեր վրա ուշադրություն չդարձնեն։ Իրանի հարցը կա, Հունաստանի հարցը կա, որտեղից պետք է պայթի պատերազմը, պետք է լինի թե ոչ։ Մենք ինչքանով պատրաստ ենք, ինչ կբերի մեզ դրական հարաբերությունները Թուրքիա հետ։ Ինչու հիմա է Թուրքը ուզում իր սահմանները բացանել մեզ հետ։ Ինչու։ Բայց արդյոք Թուրքը ուզում է։ Տպավորությունը, որ Թուրքի շատ մենք ենք ուզում։ Ինչն է դրա նպատակը, ինչն է Թուրքի նպատակը։ Հայաստանի այդ սահմանները բացել, որպեսի միջազգային գետնի վրա ցույց տան, որ իրենք ավելի բարի դրասիական հարաբերություններ են ուզում հաստատել Հայաստանի հետ։ Ներեցեք, իսկ ինչ որն է մեր նպատակը, այ ինձ հետաքրքիր է ձեր տեսակետը Հայաստանի գործող իշխանության վարած քաղաքականության մասին։ Թուրքիայի նպատակը պարզ է, Ալիևը ամեն օր ասում է, որ Սևանն էլ ամերը, Զանգեզուրն էլ ամերը, Երևանն էլ ամերը, բայց ինչ ենք ուզում մենք։ Բայց դուք բոլորը եք ուզում։
Ենքան տարանջատում կա ձեզ մոտ, ես չեմ հասկանում, ձեր պարլամենտը կամ կառավարությունը, նախկինները, այսօրվանները, նախկինները, զինվորականությունը, ամեն մեկը մի բան է ուզում, ես չեմ հասկանում, ինչպես ես կարող եմ պատասխանել, ունեք դուք ազգային գաղափարախոսություն։ Եկին արաքսի, Հայաստանի գործող իշխանությունը բոլորը չեն, իրենք են վարում քաղաքականություն, ձեր տպավորությամբ, սպյուռքի տպավորությամբ, դուք որպես գործիչ հետևում եք, ինչ հետևություն եք արել։ Կառավարական իրավիճակը թույլ է։ Այն ինչ որ տեղի ունեցավ Սյունիքում, այն ինչ որ տեղի ունենում, հասկանում եք, պետականությունը հարգել է պետք։ Թագավորները, նազիր վեզիրները գքան եւ կանցնեն գգնան, ինչպես բոլորս։ Բայց պետականությունը հարգել է պետք։ Ունենք մենք այդ հարգանքը մեր ժողովրդի կողմից։ Ունենք մեր պետականության նկատմամբ։ Արդյոք պետականությունը արժանի է։ Պետությունը արժանի է, պետական այրերը արժանի են ժողովրդի հարգանքին։ Հիմա գնում ենք ընտրության, չնայած վերջնական չէ, հա, նույնիսկ Փաշինյանը հրաժարական տվեց, բայց դեռ ըստ էության նախագահի ստորագրությունն է պետք, կենտրոնական ընտրական ազնաժողովը պետք է հայտարարի օրը։ Ընդդեմությունն ասում է Փաշինյան, հերացիր, որովհետև դու տանուլ ես տվել, որովհետև եւ այլն, գերիների հարցը չես կարողանում լուծել։ Փաշինյանն ասում է, ոչ, դուք չեք որոշողը, ընդդեմություն կլինի, ընդդեմությունը ժողովուրդը կկատարի։ Հիմա ստեղծված իրավիճակում ելքը այ ընդդեմություններն էին, մենք ճիշտ ճանապարհով ենք գնում։ Գիտեք ինչ, ես շատ վստահ չեմ ընտրություններին, հուսով եմ, որ ընտրությունները իսկապես մաքուր կլինեն, թափանցիկ կլինեն, բայց այդ Սոդոմ Գոմոր իրավիճակում ես դեռ վստահ չեմ, որ այդպես էլ կլինի։ Նախկինները կարող են իրենց ամբողջ փաուրը ցույց տալ, որ կարողանան հասնել իրենց նպատակին։ Այսօրվա իշխանությունը ես չգիտեմ ու որ երկրի իշխանությունն է։ Ո՞վ պետք է տուժվի այս ընտրություններից և ո՞վ պետք է շահի։ Մեր մեջ կա մեկը, որ մի քիչ հայր կարող է լինել այս ժողովրդի համար, այս պետության համար։ Ինչքան ենք մենք մնացել ենտեղ, 2 միլիոն, ոչ ավել երևի։ Ինչ կլինի իրավիճակը, ինչպես կլինի իրավիճակը։ Նախկինները կամ այսօրվա կառավարությունը ինչ գետնի վրա, ինչ հողի վրա պետք է կառավարեն այդ երկիրը։ Դա կլինի Ռուսաստանի գուբերնիան և գուբերնատորը։ Անգամ իմ ազգականների մեջ ինձ ասել են, որ դե թող գան դետ ռուսները, թող գան երկիրը վերցնեն, գոնե մենք մի քիչ հանգիստ ապրենք։ Այ քեզ բան։ Բայց այսօր ո՞վ է մեր անվտանգությունն ապահովում։ Ինչպես նորից ասեք։ Մեր անվտանգությունն այսօր ո՞վքեր են ապահովում։ Բայց ճիշտ է նորից դառնալ, որևից է մեկի ստրուկը, ինչ է, մենք անկախություն, ազատություն, մենք որպես ազգ իրավունք չունենք ունենալու։ Մենք ազգային գաղափարախոսություն չունենք։ Վատ վարվեցին պետական այրերը մեր ժողովրդի հետ, մեր ազգի հետ, նախնիները կամ այսօրվա կառավարությունը։ Բավական է դրսի մի քանդեք քանդված հայրենիքը, ամոթ ձեզ։ Սպյուրք գործող իշխանություն, Փաշինյանը եկավ Միացյալ Նահանգներ, խոստումներ տվեց, ասեց, որ ավելի պետք է ամրապնդենք, այդ այցից հետո ներդրումները պետք է ավելանան, ինչ հետագիծ է, այսօր ինչ մուլտիպլիկատիվ էֆեկտ ենք մենք տեսնում։ Այ Հայաստան Սփյուռք կապերը ավելի ամրապնդվեցին հեղափոխությունից հետո։ Ձե հակառակը։ Առաջին 1 տարին այո։ Առաջին 1 տարին այո, իսկապես ամրապնդվեցին եւ հայը առաջին անգամ սկսեց հավատալ իր հայրենիքին, սփյուռքահայը։ Եվ կային շատերը, կային իմ բարեկամների, իմ ընկերների մեջ, իմ շրջապատում, որոնք փորձում էին արդեն property-ներ կամ տներ գնել հայրենիքում և լուրջ մտածում էին տեղափոխվելու Հայաստան։
Կար, այդ դրական երևույթը կար։ Կորցրեց Փաշինյանը, այո, կորցրեց ինչ որ միտեղ։ Նախկինները արդեն կորցրել են։ Նախկինների վերադարձ պետք չի, եթե իրենք խորապես մտածեն, պետք չի որ իրենք վերադառնան։ Բայց Քոչարյանն ասում է, ես այլ մարդ չեմ տեսնում, որը կկարողանա դիգինարացիա։ Ռոբերտ Քոչարյանն ասում է, որ ես այլ մարդ այսօր Հայաստանի արենայում քաղաքական չեմ տեսնում, որը կկարողանա հանել երկիրը այս վիճակից։ Այո, ինքը այդ երկրի միակ տղամարդն է, իհարկե։ Այնինչ որ նա այսօր խոստանում է, նա պետք է աներ անցյալ 30 տարիների ընթացքում։ Ներողամիտ եղեք, եթե այսպես բացասական եմ ես բոլոր երևույթներին մոտենում, որտեվ իսկապես նեղված է, նեղված է։ Նրանք ճիշտ չվարվեցին մեր ժողովրդի հետ։ Այսօր ողջ Հայաստանն ու վստահ եմ ամբողջ հայությունն է նեղված, այնպես որ անհոգ եւ ազատ արտահայտվեք։ Լավ չէ։ Մեր քանդված տունը պետք չի ավելի քանդել։ Իսկ այդ խոստումներին ովքեր պետք է հավատան։ Կարող եմ ես ընտրությունների ընթացքում ընդամենը մնացել է 1 ամիս, 1.5 ամիս։ Լավ։ Ահա 1.5 ամսվա մեջ մեր ժողովուրդը իր խոսքը կկրկին անգամ կասի։ Ձևավորվում է քաղաքական դաշտը գործող իշխանության, հա, Փաշինյան եւ ըստ էության փորձագետներն են նշում, էլի մաներ, մուներ, ուսացումների ձև կան որոշները, բայց որպես Բևեր Քոչարյանն է։ Հետևաբար ընտրությունը լինում է, եթե կոչենք նախկին, հա, նախկինի եւ Փաշինյանի միջեւ, էսա։ Ես ձեզ մի հարց տամ։ Դուք Հայաստանում եք ապրում, ես երկար տարիներ հայրենիքից դուրս եմ։ Իհարկե չկա մի օր, որ ես հայաստանցի կամ հայաստանցու օրով չապրեմ, իմ երկրի օրով չապրեմ։ Եվ դա բնական է, ես չեմ կարող անմասն ապրել իմ հայրենիքից հեռու անգամ։ Դուք ինչ եք կարծում, ինչպես պետք է մենք մոտենանք, ազգը ինչպես պետք է մոտենա։ Դուք քաղաքական գետնի վրա հաղորդումներ ունեք, հրաշալի հաղորդումներ են։ Մենք սփյուռքահայերս կարող է հեռվում ապրենք եւ սխալվենք որոշ հարցերում, չնայած այդպիսի բան չի լինում։ Ես չեմ ուզում իմ մակարդակից ավելի իջնել։ Մեր ժողովուրդը պետք է իր մակարդակը պահի, պետք չէ իրար քարկոծել, պետք չէ այդպես այդպիսի ելույթներ, այնինչ որ ողողված է այսօր, կեղտ է։ Ճիշտ չէ։ Գուցե սա է մեր մակարդակը, դիքի մարդերես։ Լինի վերևից գլխից։ Դուքը գլխից կլինի։ Գիտեք, գուցե սա է մեր մակարդակը, այնինչ որ հիմա մենք կանք։ Ես այն տարիներին, որ Հայաստանը թողել եմ, այսպիսի մակարդակ չի եղել։ Փաստորեն կա վերնախավը, որ օլիգարխիկ վերնախավ է, եւ կա պարզ ժողովուրդը։ Ես չեմ տեսնում ինտելիգենցիային։ Մտավորական հասարակություն մենք չունենք այսօր Հայաստանում։ Սխալ է։ Կան, բայց չկան։ Ավելի վատ։ Փորձենք ամփոփել այդ ամենայնի։ Եկեք այսպես խոսենք, երկու մտավորական, ես եւ դուք։ Ինչ պետք է անենք, ես ինչ պետք է անեմ Սփյուռքից, դուք ինչ պետք է անեք այդտեղ։ Ինչ կարող եք դուք անել։ Ես իմ անելիքը գիտեմ, ես ընդհանրապես միշտ դեմ եմ եղել ազգամիջյան այսպիսի խռովություններին, բանսարկություններին, սև ու սպիտակների, այս, չգիտեմ, ինչպես նրբորեն արտահայտվեմ, որ չի կարելի այդպես եթերներում իրար քարկոծել շատ վատ լեքսիկոնով, չի կարելի, ամոթ է մեզ, չէ որ թշնամին մեզ հետևում է, բոլորը մեզ հետևում են։ Ես գիտեմ իմ անելիքը, ես գիտեմ որպես փյուռքահայ, ես ինչ պետք է անեմ։ Ես գիտեմ ինչ է սպասվում հայրենիքին, ես գիտեմ տարածաշրջանին ինչ է սպասվում։ Մենք նորից պետք է թղթեր շերեփով մեջտեղ կանք։
Ինչ է սպասվում Հայաստանին, դարձյալ հա որպես ամփոփում, ամփոփենք եւ ավարտենք։ Այ դուք ըստ էության ո՞նց է Սփյուռքի դերակատարությունը, անելիքը, ազդեցությունը եւ Հայաստանում ինչ զարգացումներ եք տեսնում։ Ըստ ձեզ ո՞նց պիտի մենք հարցին լուծում տանք, որ արժանապատիվ դուրս գանք այս վիճակից եւ աշխարհի աչքի խայտառակ չլինենք, չնայած արդեն եղել ենք։ Իսկապես կարելի է այսպես դրական մոտենալ, քիչ ավելի credit տալ Սփյուռքահայությանը կամ Ամերիկահայությանը, այնինչ որ տեղի ունեցավ մեծ բարոյական ապտակ էր Էրդողանին եւ Ալիևին, հիմա նայեք նրանց պատկերները, նրանց երեսը նայեք, նրանց զգացմունքները նայեք, տեսեք ինչպեսի դեմք ունեն, այն Ալիևը, որ ցանցար ցատկրտում էր ոչ իրեն վայել Արցախյան հողի վրա, այսօր նրա դեմքը նայեք ցեղասպանության ճանաչումից հետո։ Սփյուռքը ամերիկահայ է իր գործը լրելյան վերջին 70 տարվա մեջ, մենք հիասթափություններ շատ ենք ունեցել, բայց լրելյան զուսպ իրավական գետնի վրա աշխատեց Սփյուռքը եւ այսօր կարողացավ հասնել նրան, որ քիչ թե շատ ցեղասպանության ընդունվելը Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից, կարծեմ թե մի քիչ հոգեկան կորովը բարձրացավ հայ ժողովրդի եւ Հայաստանում, բավական պետք է բեկումնային լինի այս իրավիճակը Հայաստանում, հայը կսկսի հավատալ իրեն ուժին։ Եվ գիտեք, երբեմն խոսում են, որ դեռ տարելիցը չլրացած այս երեխաների մահվան, արդեն սկսել են քեֆեր անել, ուրախություններ, հարսանիքներ եւ այլն։ Գիտեք ինչ, դա մի քիչ հարիր է մեր ազգային ջենետիկ կոդերին, հասկանում եք ինչ եմ ասում, որտեղ փրթեսնա հայը մեռնող տեսակը չէ, եթե ես իմ մասին եմ խոսում, ես մեռնող տեսակը չեմ, ես վստահ եմ դուք էլ այդպիսին եք, եւ ամեն մի անհատ, քանի որ մենք իսկապես անհատական ազգ ենք, առանքեր թե ինչ կլինի Իրանի հետ, Հունաստանի հետ, թող կրվեն, տեսնեմ կայծը որտեղից պիտի սկսվի։ Մենք միևնույն է Սևրի պայմանագիր ունենք, մենք, ես հայ դատ ունեմ, ես կհասնեմ դրան։ Միգուցե կլինի արևելյան Հայաստան եւ կլինի արևմտյան Հայաստան, դուք հասկանում եք, չէ՞, ես ինչ եմ ակնարկում, հող լինի, վերջի վերջո իմպերիաները գալիս են եւ անց են կենում, գնում են, մեր առջև դրված է Սևրի պայմանագրի իրավական լինելը մինչեւ այժմ, իսկ մենք կպայքարենք դրա համար։ Ես գիտեմ, որ մենք կարող ենք անգամ 104,000 քառակուսի կիլոմետր վերցնել արևմտյան Հայաստանից, բայց 90,000 են մեզ հատկացրել, և մենք դա կստանանք։ Մենք դա կստանանք։ Հայաստանից հիմա հայտարարում եմ, բոլորը թող լսեն, Սյունիքից չէ, Հայաստանից ընդհանրապես մեկ թիս հող չի պակասելու։ Այդ ռեգիոնում կարող է շատ մեծ մեծ բախումներ լինեն, մեզ չի կարելի մոտենալ, մեզ չեն մոտենա, մի անհանգստացեք, Ադրբեջանից այսքան հող կմնա։ Այդ ինչի, մեր սիրուն աչքերի համար մեր հողերը չեն պակասելու, թե ո՞նց։ Ինչ չունենք անել, ինչ որ պետք էր մեզ հետ արդեն արեցին, հիշենք առաջին համաշխարհային պատերազմից հետո է Հայաստանը կամաթեական բա, եղան հաղթող եւ պարտվող երկրներ, Հայաստանը եղավ հաղթող երկրների շարքում, երբ որ արևելյան Հայաստանում ընդամենը կար երևի 100-120,000 ազգաբնակություն, որից 40-60,000 էին մաքուր հայերը, ճիշտ է։ Այո, զանազան եք հայերին հայախոսներից, ես չեմ տեսել որևիցե արևմտա հայ, հեռավոր Ամերիկայի այս ափերում այդպիսի ատելություն ունենա իր տեսակի նկատմամբ, կարող են իհարկե անգամ ընտանիքներում անհաշտություն են լինում, լավ, բայց այդ ատելությունը ես երբեք չեմ տեսել, այնինչ որ տեսնում եմ հայրենիքում։
Հայաստանից մի քիչ հող չի պակասի, մի անհանգ ստացեք։ Դուք մտածեք ձեր ներքին հարցերը լուծելու։ Նախկինների վերադարձ չի լինելու։ Մտածեք ձեր եկեղեցվո մասին։ Մենք դեռ այդ մասում են գործ ունենք անելու։ Նախկինները չպետք է վերադառնան, պետք է գործողը շարունակի, շարունակի գիներացիա։ Զուտ արայժմ։ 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 Հասկացա։ Ես կարծում եմ մեր ժողովուրդը այնքան իմացականության բարձր կուլտուրա ունի։ Սովետական միության փլուզումից հետո Հայաստանը միակ հանրապետությունն էր, որ Orange Revolution չեղավ։ Եվ միչև հիմա մենք 3 անգամ, սա 3-րդ անգամն է արդեն անցնում ենք այդպիսի ծանր իրավիճակների միջով։ Բայց հայի արյուն չի թափվում, մտածեք։ Հայի արյուն ցավոք թափվում է պատերազմում։ Անհույս մի կյանք, անորոշ մի ապագա, մի նոր պատերազմ դավաճան պարտություն։ Սա մեր երկին խնդիրներն էր, արտաքին խնդիրները չէր։ Արտաքին քաղաքական դաշտում սրբերը բավական ճգնություններ են ասել։ Կան մեր մեջ մարդիկ, որոնք ասում են, դե հիմա Բայդենի հայտարարությունը կամ ընդունումը ցեղասպանության ratification of Armenian genocide, դա մի մեծ բան չէ։ Դա մեզ շատ մեծ բան է, իսկ Թուրքիա համար բարոյական ապտակ էր դա։ Այո, մերսի գեղեցիկ աչքերի համար չէր, հավանաբար, ինչու ոչ։ Բայց մենք պետք է սпасեինք, չէ՞, այդ պատմական ժամանակահատվածին։ Մի օր պետք է լիներ դա, չէ՞։ Այո։ Այո։ Եվ մենք պատրաստ էինք սփյուռքահայերս, այո։ Ես մի լավ բան եմ ասեմ։ Ավելի այս թեման մի քիչ հանգստացնելու համար։ Այստեղ քանի որ ճանաչումը եղել է, կան մարդիկ, որ ասում են դա դեռ ոչինչ չի նշանակում եւ այլն։ Մենք գիտենք, որ Թուրքիան մեծ պայքարների մեջ կմտնի։ Վերջին 3-4 ամսվա ընթացքում Էրդողանը երևի մի 30-40 անգամ զանգահարել էր Բայդենին, բայց ոչ մի ամերիկյան պատասխան չի եղել։ Մինչև վերջին օրը։ Մինչև վերջին օրը։ Եվ երբ նա պատասխանել է, եթե սխալ եմ, ներողամիտ կլինեք, բայց ես այդպիսի տեղեկություններ ունեմ, որ եթե զանգահարել ես Armenian Genocide-ի հայոց ցեղասպանության համար, չխոսես այդ մասին։ Միգուցե սխալ եմ տեղեկությունը, բայց ես այս տեղեկությունը ունեմ։ Մի վհատվեք, Հայաստանից մեկ թիս հող չի պակասելու։ Գկաորը, մենք նորից կհառնենք այդ մոխիրների տակից, որ 1.5 միլիոն կորցնելով։ Վերջին 100 տարվա մեջ մենք ինչքան ժողովուրդ ենք կորցրել։ Երկրաշարժի ժամանակ մենք ինչքան կորցրեցինք։ Երկրորդ համաշխարհային պատերազմին Թամանյան դիվիզիայից 280,000 հայ տղամարդ է զոհվել։ Առաջին Արցախյան պատերազմի ժամանակ երկրաշարժ, ներքին սպանություններ, ամեն ինչ երկրում տեղի ունեցած, անհույս ճզմված, խորտակված ժողովրդին, որ իրենց տաներից հանեցին և կառուցեցին իրենց դղյակները, աղբյուրում կարելի էր այսպեսի օլիգարխիա ունենալ։ Նոր հառնող մոխրիտակի դուրս եկող ժողովրդին, վատ վարվեցիք մեր ժողովրդի հետ։ Լավ չէ, լավ չէ։ Իսկ հիմա վերջին շատ հետաքրքիր մի լուր։ Համեցեք։ Այստեղ արդեն բոլոր արևմտահայերը, մինչև դուք 1, 2, 3 կասեք, նրանք անում են 1, 2 այսպես արագությամբ։ Ուրեմն փորձում են գտնել իրենց պապերից, ապապերից կամ ծնողներից մնացած արևմտյան Հայաստանի ինչ որ փաստաթղթեր։ Գիտեք, կան մարդիկ, որոնք իրենց հետ բերել են այդ փաստաթղթերը։ Ինջրլիկի ամբողջ կայանատերը, այդ ռազմակայանի այդ մասը պատկանել են Հայոց տան, այսինքն հողակտորներ են եղել։ Եվ հիմա, քանի որ տեղափոխվեց Հունաստան, ոչինչ, հիմա շուտով գկա Նախիջևան։ Այո։
մի բհատվեք, մենք մեր ամբողջ documentation-ները հանում, որպեսզի վստահենք, օրինակ իմ հայրը ծնվել է Սվաս Սեբաստիան, իմ նախնիներում են Սենեքերի Մարտրոնի թագավորի ընտանեկան պարագաներից, ես անից մինչև տրապիզոն ուզում եմ։ Այսինքն մաքսիմալիստական առավելապաշտական ֆիլտրեր ավարտել, դիգեներացիա շնորհակալություն։ Են աշխատում։ Նրանք իրենց պապերից թողած ամբողջ փաստաթղթերը մեջտեղ են հանում կամ անձնագրերը, որպեսզի հաստատեն որ այսպես։ Ես մի ընկեր ունեմ, մեր տան բարեկամներից Արտ Գարաբիձյան վերջերս մահացավ COVID-ից, unfortunately։ Մեր ընտանեկան, այսինքն բիզնես պարտներա եղած երկար տարիներ, Վանեցու թոր էր, այսպես ասեմ։ Երկու սերունդ իր մայրը և տատը ամուսնացել էին, այսինքն օտարներ էին, այսպես։ Եվ երբ Գլենդալը մի կոր դարձավ Գլենդալ, Հոլիվուդը դարձավ Հոլիվուդ, հայկական թաղամասերը, նա ակամա շատ ամերիկացի մեծացած մեկը, որ մեկ բառ գիտեր, օդար, միայն այդ բառը գիտեր, օդար, ուրեմն շփվելով հայերի հետ, նա հասկացավ, թե ովքեր են հայերը, և իրեն շատ հպարտ էր զգում հայ լինելու համար, DNA թեստեր արել, և եկավ ուրախացած, ինքը գիտեր, որ ինքը վանեցի էր, ասեց, որ ես DNA թեստ եմ արել, ես մաքուր 100% հայ եմ դուրս եկել, ես էլ ասեցի, այո, եթե դու 100% հայ ես, ես ուրեմն 1000% հայ եմ, և իր փաստաթղթերը ուներ, Վանի շրջանում, ասում էր, հնարավոր է, որ ես մի օր ես հորս պապենական տարածքները հետ վերցնեմ, ասում է, այո, հնարավոր է, իսկ հիմա սփյուռքահայրը պատրաստում են դրան։ Հրաշալի, այս դրական նոտայով կյուտվեք ավարտել, եթե հավելելու բանկա շատ կարճ, որովհետև շատ եթերը ժամանակը անսպար չէ։ Մենք միևնույն է, հային դա հարիր չէ, ինչպես ասեցի, ինչքան կտրեն նա կաճի, ինչքան մորթեն ինքան կաճի կավելանա, փորձեք ազգային մոտենալ բոլոր հարցերին, ազգային, բացի հայ լինելուց էլի չկարող ենք մենք լինել, եթե նորից ծնվեց, նորից հայ կծնենք։ Հայ լինելը հեշտ չէ։ Շնորհակալություն հարցազրույցի համար, շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք, բարեկամներ, ես հիշեցնեմ, Միացյալ Նահանգներից մեզ հետ կապի մեջ էր սիրված ու ճանաչված երգչուհի Ալեքսեյ Վարդերեսյանը, ով իր տեսակետներով, իր մտահոգություններով կիսվեց Հայաստանում ստեղծված իրավիճակի մասին։ Այսքանը, շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։